Ըստ երևույթին մենք ունենք արդեն ձևավորված ֆակտ, որ այս որ ավազանը վայրեջ, առաջային վայրեջ LED ավազանը, բայց մենք ունենք նաև Q ատամիկներ IO հետին ստորին ավազանում, այդ որի ավազանը CX. Համենայն դեպս հաստատ LED ավազանը չի, հա? Հիմա որ հիմա 11 օր առաջվա ցավը որ ինֆարկտն է եղել, հա? LED-ն է եղել 11 օր առաջ, այդ մեկը ավելի հին է։ Համաձայնեք բոլորս։ Այո, LED-ն ավելի հին է, ինչու՞, բացը։ Շատ ճիշտ, որովհետև այստեղ մենք ունենք և JKT-ի բարձրացում, և STI փոքր բարձրացում, բայց ամենակարևորը մենք այդտեղ ինչ ունենք, որ հաստատ գիտենք, որ 11 օր առաջվա ցավը էս է եղել, ոչ թե էս։ Կոնկրետ անունը TI ֆորմասի TI ինվերսիա, հա, տերմինալ, չէ, դա շատ կարևոր է, որովհետև TI ինվերսիաները տարբեր ինվերսիաներ կան, և կան ոչ սպեցիֆիկ որպես կանոն փոփոխություններ կամ ինվերսիաներ, չէ, մենք մենք գիտենք, որ տերմինալ մասն է TI ինվերսվել, տեսեք, դեմ էստեղ ասկսվում, և ինքը դրական է, իր տերմինալ մասն է միայն ինվերսված, չէ, դա միանշանակ խոսում է, որ սա ենթասուր ինֆարկտ է, Q ատամիկի ձևավորման պրոցեսի մեջ է դերում, այն որ 11 օր առաջ եղել է, համաձայնեք, ես նորից ուզում եմ ընդգծեմ, որ շատ կարևոր է, թե որ տենա ինվերսված, դա տերմինալ տենա, օքեյ, ես մեկը շատ լավ էր, հա, եւ շատ շնորհակալություն, դուք շատ ճիշտ տեսակ եք բանը, մյուսը 67 տարեկան կինը, ինքը հեմոդիալիզի վրա է, որովհետև ինքը երկար տարիներ ունեցել է հիպերտոնիկ հիվանդություն, ոչ լավ բուժված, դա անցավոք սա ոչ միայն Հայաստանում է պատահում, այդպես բան, ուղղեն ձևով ինքը ընդունվել է, որով այն ուշակ ուժեղ ցավ ունեցավ, և ուղղեն ձևով շատ օգնություն է իրան զանգում, ուղղեն ձևով ընդունվել է, և ընդունման պահին էկագեն կա, և ընդունման պահին, որտեղ գիտեն դիալիզի հիվանդա միշտ լաբորատորիային անում, 4-4 է եղել իր գալի, ատենոլ ստանում, ֆամոցիդին, թիմոլոլ աչքի կաթիլներ ունի և հիդրոքլորոքվին ստանում։ Այս ընդունման պահին իր էլեկտրասրտաբերությունն է, ով ինձ ինչ կասի։ Կանոնը 4-4 էր։ Այո, բայց չի համապատասխան։ Շատ ճիշտ է, որ չի համապատասխան։ Միանշանակ, որովհետև երբ որ բժիշկը նայում է կալիումին, հետո էլ ԷԿԳ-ի վրա այդքան ուշադրություն չդարձնում, որտեղ լաբորատորիան արդեն իրան ասել է, որ կալիումը 4-4 է, բայց դուք շատ ճիշտ եք, որ լաբորատոր 4-4-ը այս ԷԿԳ-ի պատկերին չի համապատասխանում, լավ, ինչով չի համապատասխանում, դեատամիկ, այո, դեատամիկը ինչ է, ուզում եմ, որ սրացած է, ուրեմն 3 նշան կա, 5-ը նեղա, հայիմա, կարսիքի, ձե ատամիկին եմ նեկարագրում, երեկա, ինքը նեղա, ինքը բարձր, երոթը, բարձր սրացայր, սիմետրիկ, շատ ճիշտ, սիմետրիկ, երեկ նշան կա, որը միան նշանա մեր հիպերկալեմիայի նշաննա, ինքը նեղ, ինքը բարձր, օպոզով, և սիմետրիկ, և հյուտեն կարճացած է լինում շատ ճիշտ է Հարյուր ջան, բայց համենայն դեպս մի բան կա, որ ինձ ասում է, որ, բայց գիտես ինչ, Ռշտյամարյան, հնարավոր է, որ լաբորատորիան այդքան է սխալ չէր, իրանք խմած չէին կամ այդ միշի արումը չէր, ինչն է, որ ես կմտածեմ, որ սա կարա այսպես լինի նաև 4-4-ով, երեկ օր առաջ ինքը, լավ մի բան եմ ուշեմ, երեկ օր առաջ ինքը դիալիզ ունեցել։ Այո, չի հասել, այսինքն էլի տեղի հիշողությունը, շատ ճիշտ է, էլի տեղի հիշողությունը,
բայց ի՞նչն է պատճառը, որ ես տենց եմ մտածում։ Ես ձեզ հուշելու համար էի ասում, որ երկու օր առաջ դիաբետ ունեցել եմ։ Բայց ի՞նչն է պատճառը, որ եթե ես նայեմ այս էլեկտրասրտաբուլությանը, կասեմ, որ երևի լաբորատորիան ճիշտ է, պետք չի նորից գտնել։ Որտեղ քյութը կարճացում չկա, որտեղ ընդհանրապես բարձր հիպերկալեմիայի ժամանակ այստեղ սեգմենտ մենք որպես կանոն չի տեսնում, չկա։ Ես ձեզ ուզում եմ նկարը ցույց տամ ձեզ այս հիվանդի, սրա մասին առանձին խոսենք, այտեսեք, այտես պարագայ, այստես սեգմենտ չկա։ Եվ ես միշտ, եվ որ ես ուսանող էի, եվ որ ես սովորում էի, միշտ հիշում էի հիպերկալեմիան հ տարի նմանա, QRS-ը սենց գալիս, մի քիչ թեքված, բայց հ տարի դառնում, այ ոնց որ ստեմա, տեսեք, այ ոնց որ ստեմա, ոնց որ հ տարի լինի, ինքն ուտեն ձունվում են իրար, սա իսկական հիպերկալեմիա է։ Իսկ ստեղ մենք, այստեղ մենք համենայն դեպս թեպետ շատ ճիշտ նկատեցիք իրար տերերը, բոլոր արկածոները սրանք են դրա ուղղի խոսում, բայց այստեղ ենք մենք կատա նշանակում, որ ավելի շատ հիշողություն ա տերի, որտեղ տեն հիշում այն չոր իրա հետ լինումը, քան ստեղ այս պարին ինքը հիպեր կալեմի ունի, սա 42 տարեկան տղամարդը լյարդային հենց տեջ, վերջին աստիճանի լյարդային ապարարության, որը շտուր ձևով ընդունվել է հեպացիցեից հետո լյարդային ապարարությունը, շտուր ձևով ընդունվել է երիկամային ապարարության պանուրիայի կապակցությամբ, և այդ պահին իրա մոտ սուրջ երիկամային ապարարությունն է, և այդ պահին իրա մոտ 8-2 լաբորատորիան տալիս կարի։ Լավ, դեղը չգիտենք, որտեղ ինքը ընդունման պահին ունի մթագնաց վիճակ և իրա հետ հնարավոր չի կոնտակտի մեջ մտնել։ Այսա, եվ ուզում եմ մեկ անգամ ևս ձեզ ցույց տամ նեղ, այտեսեք, բարձր, սուր և սիմետրիկ տերը, ստեղեր, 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 բոլոր արկածությունը, բայց հատկապես դրա բնորոշ է այս կրծքային առաջին երեք արկածման և ստորին արկածումներին, և մենք գրեթե, գրեթե այստե սեգմենտ չունենք, այսինքն այս ատամիկը միանգամից դառնում է դե ատամիկ, դրան միշտ ուշադրություն դարձրեք։ Շատ լավ, սա արդեն կլինիկորեն կարևոր հիպերկալեմիա է, նախորդ էլեկտրասրտաբուլությունը երևի թե շատ լավ է, որ մենք իմանանք կլինիկորեն կարևորություն ուներ հիպերկալեմիան չուներ, շնորհակալություն։